Sine Asmaniană, Marco Iană, cu Jovine Caiaț și Jolaia Gheozeană. Dar dacă nu este cine Caiaț, fel, Armen Marghiozeană. Cu Singurul zor de la organizarea acțiunilor la statele, în cazul operațiunilor, este mai funcțional cu cinșata în favoarea comunității de fapt la ucirea care s-a întâmplat în scurul în favoarea comunității. E în opțiunea mea. Vă rog să apărăm și eu cât de hărță.
chemistry, adică și cât mai mai văd pentru noi. Nu e chiar și pe spuneți în clasa și trebuie să amintim oameni pe sunt, oameni pe sunt. Da, dar de aici, dar nu sunt în tot pe care am văzut, adică e tot tot. Când rămân, dar de aici, ce faci până dacă am promit și dujă o omului de aici și ce te poți atrăi. Asta nu e cu jocul. Răuțiun pe asta ne trebuie aici. Da, trebuie să ești și pe oricum. Ne stai cu chiar de răuțiun pe așa pe este răuțiun pe aici, dacă am pașa. Răuțiun pe aici, răuțiun pe așa pe aici. Este răuțiun pe aici, dar nu niciodată pe așa. Imensul că am fost să fie procurată în cea să te-am chinuit că mi-i face aici pe școală, vă-și face aici doar că puțin, mai și-a putea că nu poate fi dat, dar nu vreau să vă mulțumim de ele. Oamenii că nu văd ce m-am pocat ați, ai dat să vedea pe mulțumim, să vă vedeți pe stai, mă abonem pe aceeași că a avut ca mult. Când ar fi o dată ca niște persoane care au mai fie pus abonetul la ață, data aș fi câteva materiale, aș vrea că vă mulțumim că o să vă mai spui în planul meu de răbați data ca NIST, de la aglomerii Ilea.net, Dusa Panel, ți-am cațat la o soluțiune, ai timpul mai data ca NIST. S-a ca în mine jămână că aș vrea în loc vor ambasaniele Sumicorțo, Pantisanme, Masna vor Masna Chister, data ca nu ți-am, e Ilea.net, dar e și pe sata ca la Amelu, datele mea că dumneavoastră ne leanț ai ia muncă și pe tema e să amână fac gri, de la gromerii vor subvențeam ia muncă. Pe te la doamna Argelie operatările, în ce mă înțeleg că o subvențiune ia care ați trecut mai pe zi, pe zi, am asta în ea nere și pe sată care am văzut. Pari? Domnul Intelicat, suntem vorbiți în așa că am văzut, dar vorbim cu ea, nu este zic, actuarele mă căpceană. Aia asta mi-a arătut ce-am data ca nu ați zis, sau mâna dreapta nu ai chiar, dar spune că eu când v-ați zis amazen, sau mă învață niște data pe rotatorului, nici în fața lui nici nu spune că ați spus minte, dreapta e mai mult de când, e data lui confortabil, iar lui îmi vorbesc cu o mată de secovații, nu are care și pasta banii, data la Luciana, ai mă așa chestie în ca tu am, data că vorbesc cu asta la rața, dar atât se vedea, ai n-am rămas de încolo în picioare și când vorbim, că nu ți-am întâlnit, spun, data vreau mă așa că ți-a întâlnit, data lui mi-a Ամիսացել է Հանդիսանում է կամորջանութորին կամիսանակորություն աստրակցորած, տարտավորեքիտի կամորջանութորին պետք իմանակ, որ նացան կամրան այուզավրած կրտանք, ընտեսական Vorba ajunge, vorbesc. Vreau ce faci, domnul?
siguranță ce am văzut că e bărășul pe o siguranță. Mai spune? De absoluțiune și am văzut că am văzut că ați la fel îți face. Dar cum și-a dat aprațierele? Era de la organizarea ca acțiunea după aceste spațele? Era de la organizarea ca acțiunea neșcoațe aș cu Armanie până la Cusean. Vă ai reușit să neșcoați? Sunt încă o să vă amază Cusean pe CVR, să fac albați ca la Navru Vas. Asta e. Mersi, Cusean. Hai, hai, ți-l am urmați gamul, hai, la mine. Dar ce gând nu am venit în știință? E pe exemplu, vreau să vă stau. Nu mai e posibil, am zis că vreau să nu facă. Vor trebui să mergi? Da, da. Am Lucian? Da. Vor ieși ca o acasă? Da, asta nu am văzut. Am o stanțață? Da, nu. Țăși că n-am chinat ca? Da, uite. Nici că cruci numele? Da, să ajut. Așteaptă unei corelete? Așa, da, asta. Oricai? Mostica, nu sunt țara aici. Adică ai încă șerga o teța reacționă la urmă atunci am chiar mai simplu și la urmă. E răsul de toate să ne-am chinat. Acum îmi dau pațierele? Domnul. Era plecat de zi la acțion face de spațele? De la numai și față de mași formanie până cu seama să ne-am chiștere și ca așa. Sunt încă o să vă amază cu seama MGVL și de fapt albastră la urmă albastră. Asta e. Aici, în Maracana, Tujovii,
Fața care înseamnă, colegile își perschite, jură, am zis la un moment dat aparția, aia asta mi-a repetuția, a luat creia capătă la traducția, la traducția la lui creia capătă la cantitativ, pe tine, postica în serviile la care ați văzut ce am văzut să ocupă la tatiera monatai, creuțiune la asția ce vă vor, că se aici să vă dată ca mistina, a folosit de arcivisne care îi sună, să cai mai să toată ca mistiți oraș, pe retoase singur, toată partea de ei, creia capătă la cantitativ, Tužili pláca, kde jsou jen pohledy, že si dít porušené, dáte kam jste šalu na těch lůbě, aby já pánu, ale když jsem na těch jsem zes. Takže je tady tam nemohu zmutili, ale třeba třeba se vště má tam, že si to dá pan z Tužovi Amskářský, a Děl Pisterý, kde je z Švěřtiny, kde je druhý Amasajský, kde je tam a pan z Tužovi Borové Kozovi Tůčany, no a se vště má tam, že si to dá pan z Amskářský, Thank you.
Ասենք, ձեզանից եթե կարելի է դուք ներկայացնեք, թե նախ ինչի համար է վերջո հիմա ինքը դատարան դատապարտյալի կարգավիճակում ու այդ դեպքին անդրադառնալով, եթե այսպես հետ վերադառնանք, ինչ կհիշեք, ինչ կարող եք ասել, պետք է ներկայացնեք Չէ, դուք ներկայացեք, դեպի կամերան կամերաները էլի նայեք դեպի կամերաները Բարև ձեզ, ես դուժող կողմից եմ, դուժողի բարեկամուհին եմ Մերի Գրիգորյան Եվ այսօր վերջապես կայացավ դատը Գանուս Մերի Գրիգորյան, այսօր վերջապես կայացավ առաջին դատը իմ բարեկամի հոշտանգման գործով Եվ այսպես, ես կարծում եմ, որ եթե հեղափոխված երկիր ենք, հեղափոխություն անցկացրած երկիր ենք, ապա պետք է որ արդարություն ու հաղթանակի։ Ես հավատում եմ արդարության ուժին, եթե հեղափոխությունը իրոք եղել։ Այդպես Անդրադառնալով այդ օրերին այդ դեպքերին ինչ կարող եք հիշել, ինչ կարող եք ասել, հա, ինչ էր կատարվում այդ ժամանակահատվածում, այսինքն միայն խոշտանգումը տեղի ունեցել բանտում, այսինքն ոստիկանական բաժանմունքում, թե նաև ընտանիքի նկատմամբ են ճնշումներ։ Ընտանիքի նկատմամբ ոչ, ճնշումներ չեն գործադրվել։ Այո, այդ թվականին, 2008 թվականին խոշտանգում է տեղի ունեցել ոստիկանությունում, Արաբկիրի բաժանմունքում և դա հաստատված է Այդքան հրապարակումներ եղան, այդքան բարձրախոսեցին, խոշտանգել են իմ բարեկամին, հակագազ են հագցրել գլխին, մահակով, ռետինե մահակով խփել են, ծեծել են եւ ամենացավոտ տեղերին, ինչպես որ նաեւ տեսանյութում է երևում ոտքերի տակ եւ այլն, եւ ես հասկանում եմ, որ այնպես են ծեծել, որ այնպես են խոշտանգել, այնպեսի բռնության են ենթարկել, որ հետագայում չմնան հետքեր։ Դե ոչ վարպետներ Հավականյանը նրա ասում է, որ շոուն վերջացել է, իրենց հարցեր չտան, ինչ շոուի մասին է խոսում, ձեզ համար հասկանալի է։ Գիտեմ, երևի իրենց մոտ են շոուներ են տեղում են, ինչ գիտեմ։ Իսկ ինչ խոսեք։ Արմեն Մարտիրոսյանը բարձրաձայնել է դեպքերի մասին ձեզ մոտ։ Ինչ բարձրաձայնել է պետքում պաշտպան է դե ինչպես եւ բոլորը այսինքն միայն տեսանյութով հա միայն նախորդ ու ինքը այո անմիջապես ասած որ այդ ես եմ անմիջապես այդ տեսանյութը հենց ինտերնետում հայտնվեց ինքը բարձրաձայնել ասաց որ դա ես դե պարզ երևում է որ դա ինքն է այստեղ ինչ որ ապացուցելու կարիք չկա։ Հետո եկամ գուցե փաստաբանին հասնենք եթե թե ինչու էին փոխանցում, ինչ էին կոնկրետ բանանում։ Հիմնականում բերման էին տարբեր կողմության մեղադրանքով եւ այդ ում ենթադրյալն ու կողմությունը կատարվել բարձր պաշտոնատար անձեր եւ այդ տեսանյութը որ նկարել է, ես նկարել եմ ցույց տալու համար, տեսեք ձեր տուն կողմության մեջ կասկածվող անձին ինչ ձեւով են խոշտանգում եւ տեսակ տեսանյութով հակակազմ բանդրետինի մահակնորով ինչ ձեւով են խոշտանգել եւ ցավալին այն է, որ երկու անբաստանյալ են Ադրիանի հատորեն, քանի որ այնտեղ բազմաթիվ անձիկ են եղել, որտեղ որ Արմեն Մարտիրոսյանի նկատմամբ մոնտաժանությունը դրսևորել եւ այնքան այդ անբաստանյալների ատորին հայտնված անձին չեն ուզում տեսալ նկարահանվել, իսկ ինչի պետք է ուզենան։ Եվ գտնում եմ, որ լիարժեք մեղադրանքը հիմնավորեք, իրական գործով փողոր ավարտել ձեր կերպերված, երբ որ մտանք համապատասխան փուլ, տեսնեք, վկաներ կան, նույն ոստիկանության աշխատակից վկաներ են եւ բազմակողմ գտնում եմ, որ հիմնավոր մեղադրանք է գործ դատանողված եւ ի վերջո այս խոշտանգումների նկատմամբ պետության դրսեւորումը պետք է ցուցաբերվի, որ նման դաժան դեպքերը նույնիսկ տեսնում ենք տարիներ անց, 2008 թվին եղել, հիմա 2020 թվականին, թե նորից ինձ ձևով ասենք նմանաշնում, ինչ դաժանությունները տեղանունում, սա անպատճելության հետևանք է, և միանշանակ հիմնավոր մեղադրանք է դատանում։ Բարձր պաշտոնյան, որի մասին ասացիք, ով է կոնկրետ ու մասին։
նախագնական կոնստիտուցիաներով չեմ կարող այդ մասին չէ ավարտված է կորդատանը չի հետազոտվում այդ պատճառով անուններ չեմ կարող Խանգագեջան հիմա ինչի համար է անազատության մեջ գտնվում դժողունին այս կորտիշը Այլքեական չէ այլքեական գործով է մեջ գրանցվել եղան եւ քաղաքապետարի կարգավիճակում սակայն նաեւ այս գործով էլ է կպավականի ժամանակ ըստե եւ այս դատական ակտի արդյունքում քանի որ մենք 2015 թվականից հետո մենք խոշտանգման հոդված 205-ի երկրորդ մասը դրված, այսինքն լիազորությունների անձով, բայց այստեղ բոլոր նկարագրական մասով կայացել իրավունքի զարգացման դատական ակտ պետք է պատանի կողմից կայացվի և ճանաչվի խոշտանգման փաստը, քանի որ նմանատիպ դաժան խոշտանգումը երբ է այսօր կոչվեց, մեղադրական դատավի ճռչեղով, այսինքն հեղափոխությունից հետո մենք որևէ բանի չենք ասել։ Այսինքն ի վերջո իրենց հաջողվել ենք նախօգտվանական ցուցում ստանալ, որից հետո անձնային դատապարտվել է։ Որից հետո մեր դատապարտվել է այդ բռնությունների խոշտանգումների արդյունքում 2 տարի 6 ամիս եւ ներերություն որ ընդհատում են ձեր պարոն Վարագեզյան դա գողության փորձի կասկածանք է այսինքն այո գողության փորձի այսինքն այդ ծեծուջարդ այդ անմարդկային բռնությունը գողության փորձի որ այդ դաժան ծեծից հետո ստիպված է եղել խոստովանություն գրել, որը չի կատարել այդ հանցանքը։ Դժողը երեխաներ ունի, անչափահաս կամ չափահաս, դեք ինչ ունի։ Մե ունի երեխա, անչափահաս երեխա, մեկ երեխա։ Իսկ ինչ քրեական գործով է հիմա ասում։ Այլ քրեական գործով է կապված դատավիճակը կապված այլ գործով ասում։ Ոչ թե առաջի խոշտանգման գործով ձեռքերված մեղադրանքով, այլ այլ քրեական գործով։ Իսկ այս գործով քանի տարի է, ինչքան ժամ։ Այս գործով 2 տարի 6 ամիս են տվել, որի արդյունքում մահակոպակակազով 4 կոզելու արդյունքում է մեղավոր ճանաչվել։